Բարև ձեզ, սա EDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Շիրակի հոգևոր թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի հետ, Աստվածօգնական Սրբազան։ Աստվածպահավան։ Բոլորիս ուշադրության կենտրոնում մեր երկրում ստեղծված իրավիճակն է, կարծես դժվար է շնչվում, դժվար է ապրվում։ Ինչպես գնահատել, ինչպես բնութագրել, ինչ անուն տալ այն իրավիճակում, որում հայտնվել է Հայաստանը, Արցախը, հայ ժողովուրդն ու մեր հայրենիքը։ Ես պետք է բնորոշեմ։ Բնորոշումը պատմությունը կտա, ինչպես գիտեք, երբ որ 1915 թվականին ցեղասպանությունը տեղի ունեցավ, տարիներ հետո հասկացանք եւ անունը դրեցինք մեծ եղերն, դրանից շատ ավելի ուշ հասկացանք, որ ցեղասպանությունը ասացինք ցեղասպանություն։ Հիմա էլ կարող ենք անուն դնել, անուն չդնել, բայց հետագայում ճշմարիտ անունը, ճշմարիտ անվանումը կերև է։ Իսկ հիմա ես ասեմ, համազգային աղետի, համազգային կատաստրոֆայի մեջ ենք եւ այդ շոկային վիճակում ենք արդեն մեկ շաբաթ։ Ինչպես եկանք հասանք այդ համազգային աղետին։ Ներկաները մեղադրում են նախկիններին, նախկինները մեղադրում են ներկաներին, մյուսներն ասում են, թե բոլորս ենք մեղավոր, որ շեղվել ենք ճշմարիտ ճանապարհից, շեղվել ենք Աստծո ճանապարհից։ Բոլորս էլ մեղավոր ենք, դրանում վստահաբար, բայց առաջին հերթին մեղավորները բնականաբար նրանք են, ովքեր պատասխանատուներն են, ովքեր վերցրել էին լուծը ժողովրդին եւ երկիրը առաջնորդելու եւ երկիրը եւ ժողովրդին հասցրեցին այս անդունդի եզրի։ Նրանք հիմնական պատասխանատուներն են։ Այո, նախկիներն էլ են մեղավոր, այսօրվաններն էլ են մեղավոր, բոլորն էլ մեղավոր են։ 30 տարում ով որ եղել է իշխանության մեջ, բոլորը մեղավոր են։ Բոլորը մեղավոր են։ Ես էլ եմ մեղավոր։ Բայց ամեն մեկը իր չափով, ամեն մեկը իր չափի մեջ, ամեն մեկը իր տեղում, ամեն մեկը իր պատասխանատվությամբ։ Եվ հիմնական մեղավորները նրանք են, ովքեր խաբել են, ստել են, կեղծել են, այլ տպավորություն են թողել։ Այս 44 օրվա մեջ մենք բնայով խաբված էինք։ Եվ այստեղ նախկինները ինչ կապ ունեն։ Ինչ կապ ունեն նախկինները, երբ որ մեզ 44 օր բնայով խաբել են, ստել են, կեղծել են։ Նախկինները չեն ասել նոր պատերազմ, նոր տարածքներ։ Նախկինները չէ որ ասել են պատերազմը Ադրբեջանի համար սարսափելի հետևանքներ կունենա։ Եվ նրանք էլ են ասել իրենց ժամանակին, բայց սրանք էլ են ասել։ Կիրովաբադի օդանավակայան են ոչնչացրել իրենց բանում։ Եվ մենք հաղթելու էինք։ Եւ մենք վերջին օրը հավատացել ենք, որ հաղթելու ենք։ Վստահել ենք մեր բանակին, վստահել ենք մեր զինվորին, վստահել ենք մեր սպային, վստահել ենք մեր գեներալին։ Հիմա ասում են, որ պարտություններ լինում են ժողովուրդների կյանքում։ Այո, պարտություններ լինում են ժողովուրդների կյանքում, երկրների կյանքում են պարտություններ լինում, այդ պարտությունները պետք է հանդուրժես, ընդունես, վերլուծես եւ առաջ գնաս։ Բայց ստի կեղծիկի խաբեության հետ ինչպես հարմարվես։ Ինչպես հարմարվես անփութության, ապաշնորհության, ապիկարության, անտարբերության, վնասարարության Եվ սրանք բոլորը դավաճանություն արդահայտող իրողություններ են, անպայման պետք չի ասել դավաճանություն։ Անփութությունը դավաճանություն է, անտարբերությունը դավաճանություն է, ապիկարությունը դավաճանություն է։ Եթե ապիկար մեկը նստում է մի պաշտոնի, որը չի կարող վարել, սա դավաճանություն չի։ 44 օրյա ստի եւ կեղծիկի համար 44 օրյա ստի եւ կեղծիկի դեմ ինչպես կարողանամ ես դիմանալ։ Պարտությանը կարող ենք դիմանալ, բայց ստին կեղծիկին ինչպես դիմանալ։ Խաբեությանը, օրոդախոսությանը։ Ամբողջ հարցը սրանում է։ Այնպես որ ոմանք որ վերցնում են այդ իրենց սովորած մանիպուլյատիվ մեթոդներով իրականությունները կոնտեքստից կտրելով, առանձին ներկայացնելով, չգիտեմ ինչ տպավորություն թողնելով, 30 տարիներին մեղադրելով, նախկիններին մեղադրելով, Գագիկ Ծառուկյանին մեղադրելով, որ ինչ-որ
Շուշիի գումարդակ Շուշիին չի եկել, գումարդակ չի հասցրել, կամավորներին մեղադրելով, աշխարհազորայիններին մեղադրելով, ժողովրդին մեղադրելով։ Սրա վերջը ուր է։ Մարդը պետք է ի վիճակի լինի ասելու ներողություն։ Եվ ներողությունը պետք է լինի շատ դառը, որովհետև ստի եւ կեղծիքի մասին է խոսքը միայն։ Նաեւ ոչ թե միայն պարտության։ Պարտություն կարող են կրել նաեւ աշխարհի հզորներն են պարտություններ կրել։ Բայց գոնե ստով եւ կեղծիկով չեն կերակրում իրենց ժողովուրդը։ Հիմա իշխանությունից հեռացողներ կան 1, 2, 3, 4 մանդատներից, պաշտոններից հրաժարվողների քայլը ինչպես կգնահատեք, դա ճիշտ քայլ է, որ չեն համակերպվում ու տարանջատվում են ձեր ասած, ձեր բնութագրած իշխանություններից։ Նայած ինչ հոգեբանությամբ են հրաժարվում։ Եթե հրաժարվում են խորդագվող նավից փախչելու հոգեբանությամբ, դա հասկանալի է թե ինչ է։ Ես պիտի հարցնեի, սա տարանջատում է իշխանությունից, թե նավից, խորտակվող նավից փախուստ է։ Դե դրա համար ասում եմ, խորդագվող նավից չգիտեք ովքեր են փախչում։ Որովհետև խորդագվող նավից եթե փախչելու տրամաբանությամբ է հրաժարվում, դա արդեն բնութագրում է իրեն։ Իսկ եթե հրաժարվում է, որովհետև չի ուզում այդ հանցագործության հետ մաս եւ բաժին ունենալ, սա արդեն ուրիշ հարց է։ Երկրորդ պարագան ես ընդունելի համարում եմ, առաջին պարագան ընդունելի չեմ համարում։ Այսինքն կան մարդիկ անշուշտ այդ կուսակցության մեջ, ովքեր չեն ուզում բաժին ունենալ այս հանցագործության, այս ապաշնորհության, այս դավաճանության մեջ եւ այդ հիմքի վրա են հրաժարվում։ Իսկ կան, որ պարզապես զգում են, որ նավը խորդակվում է, ասում են վարկյան առաջ փախչենք նավից։ Սրբազան, ինչ տեղեկություններ ունեք Պարքև Սրբազանի առողջական վիճակից։ Այս ամեն ինչը Սրբազանի առողջությունը բավարար է, ինքը իրեն լավ է զգում եւ պետք է մեկնի Ամերիկայի Միացյալ Նահանգներ բուժման։ Այս պահին կյանքին վտանգ սպառնացող բան չկա։ Փառք Աստծո։ Փառք Աստծո։ Իսկ ինչ ճակատագիր է սպասում Արցախի հայկական եկեղեցիներին՝ Տադիվանք, Ղազանչեցոց եւ մյուսներ։ Այդ մասին պիտի հարցնեք նախ այսօրվա իշխանություններին, ովքեր հանձնել են, եւ հետո Ադրբեջանի իշխանություններին։ Ինչ պիտի լինի։ Տադիվանքը դեռ առայժմ գտնվում է հայկական գոտում, կա Աստված, որ մնա միշտ հայկական գոտում։ Տադիվանքին այս պահին ոչինչ չի սպառնում, իսկ Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին Ադրբեջանի կամքն է, կուզենա կպայթեցնի, կուզենա հողին կհավասարեցնի, կուզենա կպահպանի։ Եվ դուք կարծում եք ինչ է օդար երկրները կամ ՅՈՒՆԵՍԿՕ պետք է կանխեն։ Ինչքանով կանխեցին Նախիջևանի մշակութային ժառանգության ոչնչացումը, այնքանով էլ գուցե կանխեն Շուշիի, միայն Շուշիի, Բահադրոթի վանքերը։ Գիտեք ինչ սկանչելի վանքեր ունենք այնտեղ։ Գտչավանքը միայն, հավաքավանքը, լեպլեցու վանքեր կան, մեկի մյուսից գեղեցիկ, մեկի մյուսից հինավուրց։ Կամ Բերձորի շրջանում, վաղը մյուս օր հանձնվելիք շրջանում Ծիծեռնավանքը։ Երբ որ մենք ասում էինք, որ պետք է հաղթենք, մարդիկ մտածում էին ինչու, տարածքներ հանձնելու մեջ մեծ բան չկա, բայց խոսքը տարածքների մասին չի, խոսքը մշակութային հարստության։ Մեկն էլ գրել էր, ասել էր, թե ինչ եք մտահոգվել եկեղեցիներով։ Դրանք եկեղեցիներ չեն, դրանք մեր ինքնության վկայականներն են։ Այդ կանը մինչև հիմա չկարողացան ոմանք հասկանալ, դրանք մեր սահմաններն են, դրանք մեր մշակութային, ինքնության, գոյության սահմաններն են, եկեղեցիներով ենք դրել մեր սահմանները։ Եվ ինչու համար է թուրքը առաջին հերթին եկեղեցին պլծում եւ ոչնչացնում, սահմանն է ոչնչացնում։ Ասում է չի եղել այստեղ հայ, չկա հայ, չի եղել։ Այո, շատ դառը ճակատագիր կարող է սպասել մեր բոլոր այն եկեղեցական եւ մշակութային հուշարձաններին, որոնք մնացին Ադրբեջանի տիրապետության տակ։ Եվ դրա պատասխանատվությունը գնում է ամբողջ, գնում է ռազմաքաղաքական ղեկավարության վրա, որ
Արցախի հանրապետությունը հասցրին այս աղետին հասցրին։ Դե ասում են Դադիվանքն ու Ղազանչեցոցը Ռուսաստանի Դաշնության նախագահի անձնական հսկողության տակ է լինելու։ Դա գիտեք, հայկական սովորական մխիթարություն է, միշտ մխիթարվել, որ ասեն, գիտես, այսինչ, ինչպես մխիթարվում ենք, այնպես աղթամարում մի անգամ, որ տարվա մեջ թույլ են տալիս պատարակ մատուցել, մեծ ուրախություն ենք ապրում, մեծ ցնծություն։ Դա մխիթարություն չէ, ինձ համար մխիթարություն չէ։ Եվ ես վստահ չեմ, որ Ռուսաստանի նախագահը նման բան ասել է կամ նման հովանավորություն հայտնել է։ Հետո Շուշիում միայն ամենատրգիչը չի, բականած ժամը, Շուշիի հայկական 5 գերեզմանոցները եւ մնացած ժառանգությունը, մնացած տները Շուշիի հայկական, այնպես որ ողբերգությունը շատ մեծ է, այնքան մեծ է, որ դժվար է ընկալել։ Եվ զարմանալի է, որ նրանք, ովքեր պատասխանատու են եւ պիտի առաջին հերթին ընկալեն։ Եվ այնքան ծանր պիտի ընկալեն, որ ողբը, տրմությունը, վիշտը պետք է վրաներից թափի, ընդհակառակը մարդիկ հաղթական փայլում են, հաղթական խոսում են, մատ են թափ տալիս դրանց վրա, հոխորդում են, շարունակում են հոխորդալ, փողանակ վշտից կքեին։ Անքուն գիշերներից, լացից, կոցից կքեին եւ այդ վշտի տակ մնային, մարդիկ փոխորում են։ Բասա խոսում է հոգեգան առողջության մասին։ Դուք պատկերացնում եք, որ Կոմիտասը հոխորդար 1915 թվականից հետո։ Կոմիտասը ինչու խելագարվեց կամ խելագարի կերպարի մեջ մտավ։ Այդ վշտի մեծությունից։ Ինչ է, ինք անձնական մեծ վիշտեր ապրել։ Ինքը գնաց դերձոր, ազատեցին հետ եկավ։ Անձնական վիշտ չէր, որ ապրում էր, ազգի վիշտն էր ապրում, որ ինքը պատասխանատու անգամ չէր այդ ողբերգության համար, քիչներ այսօր պատասխանատուներ այս ողբերգության, այդ միշտը չեն ապրում, սա է աբսուրդը, և ցինիկ պահվածքով, հասկանում ես, դեռ խոսում են, Շուշին դժբախտ, դժգույն Շուշին են հայտարարում դժգույն քաղաք, Շուշին դժբախտ, դժգույն քաղաք է։ Իվիճակի չի հասկանալու երկրի հայրենիքի արժեքը։ Ամասյան եւ Աշոցկը ավելի դժգույն են։ Ձեր ապիկար կառավարման պատճառով, ձեր եւ ձեր նախորդների ապաշնորհ կառավարման պատճառով Ամասյան եւ Աշոցկը շատ ավելի դժգույն են։ Մեկը հանձնեք թուրքին, մյուսն էլ հանձնեք վրացուն։ Սա չափանիշ է հայրենիքի որոշելու։ Դժբախտ եւ դժգույն էր։ Այդ կամ քո ով տվեց քեզ այդ իրավունքը նման որակում անելու, հետո էլ գնաս ասես եւ գնաս արդարանաս, ասես եւ գնաս արդարանաս, ասես եւ գնաս արդարանաս։ Սա հոգեգան առողջության մասին է, չի խոսում։ Այսինքն հոգեգան առողջության չգոյության մասին է խոսում։ Ես իբրև Շիրակի թեմի առաջնորդ ամաչում եմ իմ ժողովրդի երեսին նայել, որովհետեւ 44 օր ասել եմ հաղթելու ենք եւ վերջում խայտարակ պարտություն եք կրել։ Չեք ամաչում։ Ամաչ չունեք։ Դուք չեք ամաչում, որ խապել, կեղծել, ստել եք, մինչև պատերազմ եք ստել, ասելով հագաղութային պաշտպանությունը մեր խնդիր չունի։ 80-ական թվականների զենքի խնդիրը լուծել ենք։ Մեր բանակի պաշտպանունակությունը խնդիր չէ։ Ադրբեջանի համար սարսափելի կլինեն պատերազմի հետևանքները, նոր կորուստներ կունենա Ադրբեջան, այնինչ մենք նույնիսկ քողարկման ծածկոցներ չենք ունեցել բանակում, որպեսզի ծածկեն հրեդանին, որպեսզի ԱԹՍ-ն նշանակետային հարված չհասցնի, խրամատները ծածկված չեն եղել, դե դրանք 2.5 տարում հնարավոր չէր ապահովել, ասենք են հանցագործները չեն ապահովել, 2.5 տարում ընդամենը քողարկման ծածկոցներ ապահովել հնարավոր չէր, թե բյուջեն չէր բավարարում։ Բայց հանցագործ անփութությունը, պատրաստ չլինելը, պատերազմին պատրաստ չլինելը, հետո էլ պատերազմի ժամանակ արտարանալը, դե գիտեք ինչ Թուրքիան էլ է, Պակիստանն էլ է, ահաբեկիչներն էլ է, բա պետք է իմանայիք, բա հետախուզության վրա ինչքան փող եք ծախսել, հետախուզության վրա ինչքան փող եք ծախսել, բա դուք հետախուզություն չունեք, հետախուզություն չունեք, ես պիտի ունենայի, Շիրակի թեմը պիտի ունենար,
Դուք չիմանաք, որ Թուրքիան 100 տարի չգիտեք, որ Թուրքիան Ադրբեջանի կողքին է։ Դա նորություն էր ձեզ համար։ Կամ Պակիստանը, որ առ այսօր չի ճանաչել Հայաստանի անկախությունը եւ դիվանագիտական հարաբերություններ չունի Հայաստանի հետ։ Եվ իրենց վարչապետ հանգուցյալ Բենազիր Բուտոն ասաց հայերը ոսկոր են իսլամի կողորտում։ Այդ մասին չէիք լսել, չգիտեիք, որ Պակիստանն պիտի զորակցի Ադրբեջանին։ Դե մինչև Կամ պատերազմը չգիտեիք, կամ պիտի չիմանայիք, որ Ռուսաստանը ուղղակի ռազմական միջամտության չի գնալու եւ չի գնա։ Ով պիտի իմանար այդ մասին։ Ես պիտի իմանայի։ Եվ այդ ամբողջ չիմացությունը, այդ ամբողջ ապիկարությունը, այդ ամբողջ ապաշնորհությունը, դուք դրա տակից ո՞նց եք դուրս գալիս եւ դեռ լկտի ցինիկ լեզվով խոսում եւ էլ մի բան են անուն դնում ձեզ քննադատողների։ Դու մի բնագավառ չկա, որ չեք ապագաներ։ Մի բնագավառ չկա, որ չեք ապագաներ։ Առողջապահության վիճակը նայեք, համավարակային վիճակը նայեք։ Եվ դեռ խոսում եք, եւ դեռ հոխորդում եք, փոխանակ գլխի կոր հրաժարական տալու եւ գնալու դեպի անեյություն, չերևալու ընդհանրապես։ Եվ դրանով քավելու ձեր մեղքը։ Ցմա պետք է ապաշխարեք, ցմա հողի մոխրի վրա պետք է նստեք, որովհետև երկիրը եւ ժողովրդին հաստրեցիք այս աղետին։ Հիմա 1000 պատճառաբանություն կարելի է բերել, բայց պատասխանատուն դուք էիք եւ դուք եք։ ճիշտ գնահատել Ուրեմն 2018 թվականին իշխանության չգայիք, ասելով որ անհնար է այս երկիրը ոտքի կանգնեցնել։ Ինչ է նշանակում փորձեցիք, չստացվեց։ Փորձեցիք, չստացվեց, գնացեք, հեռացեք, ստացվեց, հեռացեք։ Ցանկացած իշխանություն, որ փորձում է եւ չի ստացվում, պիտի հեռանա, սա բարոյականություն է։ Սա նաեւ բարոյական կողմն է։ Էլավ բարոյականություն է չունեք։ Գիտելիք չունեք, կոմպետենտություն չունեք, կարողություն չունեք, շնորհք չունեք, աշխատելու ունակություն չունեք, բարոյականություն չունեք։ Հիմա Եվ որն է տարիները, պատմությունը շատ ավելի մեծ անուններ է տալու այս աղետին։ Եվ այն մարդկանց, ովքեր պատասխանատու էին, հարցնելու են շատ ավելի մեծ պատասխանատվության։ Ավելի մեծ պատասխանատվության են տանելու։ Պատմությունը։ Թող այդ մասին մտածեն։ Այսօր կարող է պալստացին, դուրս եկան, փրկվեցին, ազատվեցին, մնացին, իշխանություններ պահեցին, երկիրը ավելի քայքայեցին։ Բայց պատմության առաջ ինչ պատասխան են տալու։ Աստուն չեն հավատում, որ ասեմ Աստու առաջ պատասխան։ Աստուն չեն հավատում։ Բայց պատմության առաջ ինչ պատասխան են տալու։ Սրբազան հիմա որն է ելքը։ Դուք ինչ եք մտածում։ Եկեղեցին ինչ է մտածում։ Ես ամբողջ եկեղեցու անունից խոսելու իրավասություն չունեմ։ Եվ հիմա էլ ես որ խոսում եմ իբրև անհատ, իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, լիիրավ քաղաքացի, որը նաև հոգևորական է եւ նաև Շիրակի թեմի առաջնորդն է։ Ոչ թե ես խոսում եմ իբրև Շիրակի թեմի առաջնորդ, այլ ես խոսում եմ իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով նաև ճակատագրի բերումով Շիրակի թեմի առաջնորդն է։ Եվ ոմանք էլ ասում են, այս ինչու է Շիրակի թեմի առաջնորդը քաղաքականությամբ զբաղվում։ Եղբայր, դա իմ կենսագրությունն է։ Ղարաբաղը իմ կենսագրության հբարդությունն էր։ Այդ հբարդությունից զրկեցիք ինձ։ Ես հիմա այս աղքատացած եմ զգում, բոբիկ եմ զգում, ոտաբոբիկ եմ զգում, թշվառ եմ զգում, որովհետև իմ կենսագրության այն հատվածը, որով ես հբարդանում էի, չկա, կամ եթե հբարդանամ անիմաստ է, որտեղ կորած է, կորսված է, կորուսյալ է։ Ելքը որն է։ Ինչ ելք եմ տեսնում, ինչ ելք պիտի տեսնեմ, որ առողջ ուժերի համախմբումն է, սրանք պիտի հեռանան, այնպես որ չտեսնենք, որպեսզի այդ դեպրեսիայից կարողանանք դուրս գալ, արդեն իրենց տեսնելը դեպրեսիայի առիթ է։ Եվ պիտի կան նոր ուժեր, ես հների կողմնագիտ չեմ, ես այն օրը շաբաթ երեկոյան ժողովուրդը հավաքվել էր եկեղեցու մոտ,
Եվ մոտեցան ինձ ինչ-որ հարց տվեցին եւ ես ասացի, որ 1990-ից մինչեւ 2020 թվականը որևիցե մի պատասխանատու պաշտոն ունեցած, ստացած եւ հիմնականում ձախողած մարդ չպետք է լինի ասպարեզում։ Թողնեն հեռանան։ Հավասար մեղավոր են ՀՇ-ն, հավասար մեղավոր է Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը, հավասար մեղավոր է հանրապետականը, բայց պատուհասը եղավ սրանց օրոք։ Պատուհասը տեղի ունեցավ սրանց օրոք։ Հետևաբար սրանք էլ հետը հավաքվեն մեկ կոմպլեկտ հեռանան տեսադաշտից, չեմ ասում հեռանան Հայաստանից, հանրապետության քաղաքացիներ են։ Տեսադաշտից հեռանան, մենք այլևս չտեսնենք իրենց, որովհետև իրենք մեր երազները խորդակեցին։ Ես դարձյալ երեկ էլ ասել էի, մեր սերնդի անցյալը խորդակեցին։ Մեր սերունդն էր հեղինակը Արցախի ազատագրության հիմնականում։ Ես էլ դրա մեջ ունեցել եմ 0.1 միլիարդ տերորտական մասնակցություն։ Մեր սերունդը զրկվեց իր հպարտությունից, իր անցյալից զրկվեց։ Երիտասարդները իրենց ներկայից զրկվեցին։ Չունեն ներկա։ Այն զինվորները իրենց ներկայից զրկվեցին։ Միայն զոհվածները չէ։ Հազարով օրնի իրենց շիրիմներին եւ լույս իջնի իրենց շիրիմներին։ Բայց ապրող զինվորներն էլ իրենց ներկայից զրկվեցին։ Ինչի համար կռվեցին։ Չունեն ներկա։ Եվ երեխաները, մեր երեխաները, որ հիմա մեծանում են, նրանք էլ ապագայից զրկվեցին։ Հելավ էս կատաստրոֆան երկրի ղեկավարը չհասկանա, պաշտպանության գերատեսչության ղեկավարը չհասկանա, ով հասկանա, հավաքարարը, તો հավաքարարներ իրենցից լավ են հասկանում, թե ինչ են կործրել։ Խոսքը տարածքի մասին չի, խոսքը հայրենիքի մասին է, ինքնության մասին է, պատմության մասին է, սեփական կենսագրության մասին է։ Հիմա ողնաշարը շտկելու խնդիր ունենք։ Պատասխանատվությունը, այո, ողնաշարը ջարդված է, այո, շատ կոպիտ կերպով ջարդված է։ Բայց մեր ժողովուրդ ուժ կգտնի այդ ողնաշարը շտկելու, թող հեռանալ միայն։ Թող այլևս իրենց դեմքերով մեզ չանհանգստացնեն, չենք ուզում մեկ տեսնել։ Հիմա այս նույն բանը ասել էի, ոմանք էլ գրել էին, մեկ էլ ձեր դեմքը չեք ուզում տեսնել։ Չեք ուզում տեսնել, մի տեսեք, ուզում եք հրաժարական, ես ձեր տամ հրաժարական հեռանալ։ Ես խնդիր չունեմ։ Ես իմ դեմքը որևիցե մեկին պարտադրած չկամ։ Ոչ էլ հիմա ասում եմ, ես չեմ հրաժարվի Շիրակի թեմի առաջնորդի աթոռից։ Իմ օրակարգում նման հարցը չեմ ասում։ Կլինի նման պահանջ, վարգյանից չեմ մտածի կհեռանալ։ Եթե ես Շիրակի թեմի ժողովրդի մեծամասնության, ճնշող մեծամասնության, 51%-ի մասին չեմ խոսում, ճնշող մեծամասնությանը չեմ գոհացնում, ամոթ իմ կենսագրություն, ավելի լավ է մեռնեմ, քան ապրեմ։ Եվ ավելի լավ է իմ գերեզմանը անհայտ լինի, քան թե հայտնի լինի։ Ինչի մասին է խոսքը։ Երբ որ մարդը վերցնում է իր վրա պատասխանատվություն, ինքը պետք է հասկանա, որ պատասխանատվությունը վերցնում էս երկրի նավը, էս ժողովրդի նավը առաջ տանելու, ոչ թե խորդագելու։ Եվ խորդագելուց հետո էլ ասի, ուզեցի, չստացվեց։ Երբ որ նավը խորդագում է, նավապետը խորդագում է նավի հետ։ Տեսնենք, այնպիսի վիճակ է, որ չգիտես ինչ ասես արդեն։ Հետևենք իրադարձություններին։ Եվ իրենք ավելի են բարդացնում վիճակը։ Հասկանում եք, գոնե այս մի շաբաթում արդեն ժողովուրդը կկողմնորոշվեր։ Նոր լիդերների հայտ կգային, նոր մարդիկի հայտ կգային, նոր անունների հայտ կգային, թարմ ուժերի հայտ կգային։ Դրել ենք հների մեջ եւ հներով զարբանը սպառնալով շանտաժ, ես որ գնամ հները կգամ։ Եթե դու պետք է գնաս եւ հները պետք է գան, ուրեմն դու 2.5 տարի ոչինչ չես արել։
Շատ բարձ։ Եթե 2.5 տարի դու ինչ-որ բան արած լինեիր, հներված կգայի։ Շատ բարձ, պատասխան։ Տեսնենք առաջիկայում ինչ կլինի։ Ամեն դեպքում աղոթենք եւ տեսնենք, բայց խաղաղություն եւ խաղաղություն։ Ես ինչ-որ ասում եմ, երբեք ոչ մի բռնության կոչ չեմ անում։ Խաղաղ պետք է հեռանան, խաղաղ պետք է լինի իշխանապետությունը։ Ոչ մեկի վրա ոչ պետք ունի ձայնը բարձրացնելու, ոչ ձեռք բարձրացնելու։ Առավել եւս իշխանությունը չի կարող նման կոչեր անել, ասել եկեք Երևան սրաները հարցը լուծեք։ Հետո էլ ասի ես դա նկատի չեմ ունեցել, հանդիպում եմ նկատի։ Բա հանդիպման միջոցով պետք է հարցերը լուծեին այդ պատկանց։ Զինվորների դահլիճում հանդիպելով ուրիշների հարցերը պետք է լուծես։ Կամ ասում ես զինված հո չեն գալու։ Էջի բռնությունը միայն զինված է լինում։ Այսինքն Արարատ Միրզոյանի նկատմամբ բռնություն չի կիրառվել, որովհետև զինված չեն եղել։ Այսինքն ինչքան կարելի է այսքան ճամարտակել, այսքան դեմագոգիայով զբաղվել։ Ինչքան կարելի է։ Հուսանք առանց բռնության խաղաղ աղոթենք, խաղաղություն մաղթենք, մեր ժողովրդի մեջ ուժեր միշտ կան, մեր մայրերը միշտ էլ ոչ միայն հերոսներ են ծնում, այլ իմաստուն, կարողունակ մարդիկ են ծնում, մեր ժողովրդի արգանդը չի ցամաքել, նոր մարդիկ դուրս կգան, այս երկիրը այս փոսից կհանեն։ Շնորհակալություն, Աստված պահապան թող լինի, կարևորը մեր երկրին։ Աստված պահապան, շնորհակալ եմ զրույցի համար, Սրբազան։ Սա ADTV հարցազրույցն էր, ես զրուցում էի Հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի հետ, աշխատեք պինդ մնալ, կհանդիպենք։